Հիմա ես ձեզ ցույց կտամ, ինչպես խորհրդատուին ուղարկել կլյուճ, եթե իրան կլյուճը չի գնացել կամ պատահաբար ջնջել է իր կլյուճը SMS-ների մեջից։ Մենք մտնում ենք ստրուկտուրա, ստրուկտուրայում դետալնի обзор-ի վրա սեղմում ենք, գտնում ենք իրան ստրուկտուրայից, ասենք ենթադրենք, լավ, ենթադրենք Միքայելյան Լուսինե, լավ, գրենք, ենթադրենք, ստեղում գտնենք, ենթադրենք, լավ, Երիցյան Սուսաննա, կապ չունի, աղջիկներ ջան, ես ուղղակի օրինակն եմ ձեզ ցույց տալի։ Երիցյան Սուսաննայի դիմաց կտեսնեք երկու կուբիկ կա, առաջինը չէ, երկրորդը։ Երկրորդի վրա սեղմում եք և այստեղից отправить ключ по SMS։ Այսինքն դուք լրացուցիչ իրան SMS եք ուղարկում։ Պարզ, աղջիկներ ջան։ Օրինակ անցյալ օրը ես գրանցում էի արել և իմ խորհրդատուին կլյուճ չէր գնում։ Եվ ես այս տարբերակով իրան լրացուցիչ կլյուճ ուղարկեցի և իրա գրանցումը ստացվեց։ Այնպես որ, աղջիկներ ջան, այս տարբերակը իմացեք։